Հայաստանում բնական պաշարների պակասը հնարավոր է լրացնել գիտական ուժի ու թափոնների վերամշակման միջոցով, ասում է Գերմանիայից հատուկ ծրագրով Հայաստան ժամանած գերմանահայ պրոֆեսոր Կարապետ Անդրանիկյանը։ Շարունակում է. Հայաստանում շատ բանի մաս գիտնականներ կան, որոնց գիտելիքներն ու հնարավորությունները դեռևս ինչ-ինչ պատճառներով բավարար չափով չեն կիրառվում։ Մենք ունենք բիոզանգված, որը վերափոխվելով էներգիայի կամ կենսաբանական ակտիվ նյութերի կարող է փոխարինել բնական ռեսուրսներին։ Դրա համար մեզ պետք են նոր տեխնոլոգիաներ, նաև գիտելիքներ, որոնց կիրառմամբ միայն հնարավոր կդառնա այդ ամենն իրագործել Հայաստանում։ Գիտությունը շատ բարդ մեխանիզմ է, այստեղ հաջողության հասնելու համար գիտելիքից ու ցանկությունից բացի պետք է պետական կառույցների աջակցություն, նաև համբերություն եւ ժամանակ։ Մինչև թափոնների վերամշակման ծրագրի մեկնարկը Հայաստանի տարածքում ամիսներ շարունակ հետազոտություններ են իրականացվել։ Որոշվել է աշխատանքները կենտրոնացնել պանրից ստացված շիճուկի, գինու և գարեջրի թափոնների վերամշակման ուղղությամբ։ Վերջին երկուսը դեռևս մեկնարկային փուլում են։ Մենք այդ շիճուկի վերամշակման արդյունքում կարող ենք այն դարձնել այնպիսի սննդամիջավայր, որտեղ կարող են աճել օրինակ բակտերիաները, բակտերիանից Escherichia coli-ն, որը կարող է արտադրել ջրածին, որը ապագայի, այսպես ասած, էներգիայի փոխարինողն է, կամ կարող ենք աճեցնել այնպիսի միկրոօրգանիզմներ, որոնք իրենց մեջ կուտակում են բիոպոլիմերներ, որոնք կարող են վերածվել կենսապլաստիկի, որը կարող է փոխարինել մեր այս այժմյան քիմիական եղանակով ստացվող պլաստիկին, կամ կարող են աճեցնել միկրոօրգանիզմներ, որոնք կարող են արտադրել ֆերմենտներ, այդ ֆերմենտները կարող են կիրառվել սննդի արդյունաբերության, տեքստիլի արդյունաբերության բնագավառներում։ Վերամշակման ծրագրի առաջին արդյունքներն արդեն 2 տարի անց նախատեսվում է հրապարակել միջազգային ամսագրերում։ Այստեղ ներգրաված կլինի աշխատանքն իրականացրած ամբողջ թիմը, սակայն ռադարնա ինչպես Հայաստանի գիտական ոլորտի հանրայնացման, այնպես էլ մեր բարձրագույն կրթական հաստատությունների վարկանիշի բարձրացման վրա։ Հրավիրելով արտասահմանից գիտական ղեկավարին, մենք նախ եւ առաջ բերում ենք իրենց փորձը, իրենց գիտելիքը Հայաստան։ Մենք նաեւ ստեղծեցինք ձևաչափ այնպես, որպեսզի իրենք նաեւ դասավանդեն, որովհետեւ տարվա կտրվածքով 2 անգամ պետք է գան Հայաստան եւ այստեղ նաեւ դասավանդեն։ Դրա միջոցով մենք նաեւ արդիականացնում ենք եւ ուժեղացնում ենք ակադեմիական ծրագրերը համասարաններում, ինչը եւս շատ կարեւոր եւ արդիական խնդիր է Հայաստանում։ Եվ այդպես կապահովում ենք այո այդ կապը Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ։ Գիտելիքային տնտեսության ձևավորումը Հայաստանի կարևորագույն հեռանկարային նպատակներից է, հայտարարում են բանախոսները։ Ըստ նրանց, դեռևս 2020 թվականին ստեղծված դրամաշնորհային ծրագիրը նպատակ ունի արդեն 2041 թվականին ունենալ գիտության վրա հիմնված ու զարգացած պետություն։ Երևանի պետական համալսարանը ու ՖԱՍ հիմնադրամը 2022 թվականի հունվարի 17-ից արդեն ինստիտուցիոնալ մակարդակում փորձեց պայմանագրերի մակարդակում վավերացնել այդ միջազգային հեռանկարը։ Մենք գործում ենք բացահայտ մի պրոֆեսորի հետ, որը փորձում է այս միջազգային նախաձեռնությունը տանել ռեալ արդյունքների հասցնել։ Այդուհանդերձ, ըստ ծրագրի ավագ գիտաշխատող Հովիկ Փանոսյանի, եւ պետական եւ մասնավոր օղակներում դեռևս լիարժեք չի գործում գիտություն, արտադրություն, երկխոսությունը, ինչը եւս կարող էր մեծ խթան դառնալ մեր երկրի գիտության զարգացման գործում։ Նույնիսկ պետական մակարդակով պետական պատվերը հստակ չէ գիտնականի համար։ Մենք չունենք պետական պատվեր աշխատաշուկային բավարարելու համար։ Իսկ մասնավոր սեկտորը, կան որոշ սեկտորներ, որոնք կարող են պատվեր տալ գիտնականին, դրանք շատ այսպես սպորադիկ բնույթ են կրում, հա, մեզանում այդ կուլտուրան մշակույթը դեռ չի ձևավորվել, որ մասնավոր սեկտորը ներդրում անի գիտության մեջ եւ պահանջի գիտնականից ինչ որ մի հետաքրքիր արդյունք։ Հետազոտությունների առաջխաղացման ծրագրերի ղեկավար Վերոնիկա Աղաջանյանի խոսքով, այժմ ծրագրի մասնակցության հայտեր են ստացվում ոչ միայն Սփյուռքահայ, այլև օտարազգի գիտնականներից։ Առաջիկայում արդեն կհայտարարվի նոր գործակցությունների ու ծրագրերի մեկնարկի մասին։